Բարև ձեզ։ Բարև հայրիկ ջան։ Ո՞նց եք։ Հա, նորմալ եք, եկել ենք, ես Սևակն եմ, եկել եմ ձեր հետ ծանոթանամ, իմ բուկլետն էլ թողեմ ձեզ, խնդրենք ակտիվ մասնակցենք ընտրություններին։ Իմ անունը Սևակ է, եկել եմ ձեր հետ ծանոթանալու։ Ապրի։ Հա։ Աստվածը ձեզ պահի։ Բոլորիս։ Օրհնի, ոչ մի բան, Աստվածը ձեզ պահի։ Շնորհակալ ենք, լավ եղեք, ձեզ լավ օր, առողջություն։ Բոլորի, բոլորի հային։ Շնորհակալություն։ Քանի որ մենք Էջմիածնից ենք, էլի ես հիմա եկել եմ ձեր գյուղ, որպեսզի մարդկանց հետ զրուցենք, ձեր հետ ծանոթանանք, դուք էլ մեզ ճանաչեք, մեր թիմին, մեր ծրագրերը, որ կարողանանք բոլորս միասին մեր ուզած, երազած համայնքը կարողանանք սարքել։ Դրան ոչ մի գործ, ես միահամուռ միանում եմ կազմակերպությանը առանց ասելու։ Մայրիկ ջան, բարև ձեզ։ Ես Սևակն եմ, եկել եմ ձեր հետ ծանոթանալու։ Սա մեր բուկլետն է, նոյեմբերի 16-ից խնդրենք ակտիվ մասնակցեք։ Մենք ահագին ծանոթ ենք դե թաղամասին, շենքերի տանիքների, կոյուղատարերի մեծ պրոբլեմ կա այս թաղամասում։ Տեղյակ ենք, արդեն մեր ծրագրում էլ ներառել ենք։ Եկել ենք, որ մի հատ էլ, հա, մի քիչ էլ ձեզ հետ խոսենք, դուք էլ ասեք, ինչ պետք է անենք, ոնց պիտի անենք, որ Աստված հաջողեց, ժողովուրդը մեզ քվե տվեց։ Դրանից հետո նորից գալու ենք ամեն շաբաթ ձեր հետ հանդիպելու, որ կարենանք միասին այս հարցերը լուծենք։ Աստված ապրել։ Սենց չենք փոխանցում, բայց հաղթանակի բանը լրիվ փոխանցում ենք։ Սևակ։ Ապրեք, ախպեր ջան, շնորհակալ ենք իրար թև ու թիկունք։ Հա, հա, ցավոք։ Սա ամենակարևոր գործն է, էլի որ կարենանք հաղթանակից հետո էլ էլի թև ու թիկունք մեր քաղաքի մասին, համայնքի մասին մտածելով գնանք առաջ։ Հա, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ անեմ, կրեմ մի հատ։ Կրի։ Հա, դուք փորձառու եք, է, ձեր հետ այդքան էլ հեշտ չի լինի։ Կարճ թե երկար։ Ոնց ուզում եք։ Էս ոնց որ երկու հատ իջավ։ Հա, որ դուք էլ մեզ վստահության քվե տաք, դրանից հետո շատ ավելի շատ են գալու ձեզ հետ քննարկելու մեր թաղամասի, ձեր թաղամասի, մեր քաղաքի խնդիրները։ Այդ ժամանակ շատ ավելի շատ ենք հանդիպելու։ Ամեն նարդի խաղալ կսովորեմ նորմալ, նոր կգամ։ Գնացինք, լավ եղեք, ժողովուրդ ջան, հաջողություն ձեզ։ Խնդրում եմ ընտանիքով, հարազատներով բոլորի կոչ անենք, որ անպայման ընտրություններին մասնակցեն։ Բալուս ախպերներին ես ձեր սաղի ցավը տանեմ։ Մենակ մենք չի սաղը։ Լավ եղեք, լավ ալելու, իրար թև ու թիկունք եթալու ենք առաջ, ախպերություն։ Կասեք ինչ խնդիրներ ունեք ձեր թաղամասում, որ կուզեք թեկնածուի։ Ասֆալտ չունենք, փոսուդի կա, քանդված, փոշի, կեղտերի մեջ ապրում ենք։ Այ ինչ է, որ մեկը ասեմ, ասա, ասեմ։ Մենք ձեր խորհուրդների կարիքը շատ ունենք, որ մենք էլ մեր ճանապարհի մեջ ճիշտ ելնենք, չսխալվենք։ Ձեզ լավ օր ենք ցանկանում, ժողովուրդ ջան, լավ եղեք, կհանդիպենք։ Միշտ հաղթող ելնեք։ Ապրեք, ապրեք, ես Սևակն եմ Խաչատրյան, եկել եմ ձեր հետ ծանոթանամ, խնդրեմ, որ ակտիվ մասնակցենք նոյեմբերի 16-ի ընտրություններին, որ բոլորս միասին կարողանանք մեր քաղաքը լավ։ Համոզված եմ, ես կլի։ Շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, շատ։ Մեկը ձեզ ենք ընտրել։ Ապրեք, ապրեք, շնորհակալ ենք շատ։ Հաղթանակ դաշինք համար 1, համար 1, անուն մեր համայնքի ապագայի, անուն մեր եկեղեցու։